Աստիճանաբար էլեկտրական հոսանքի գեղեցկությանը ծանոթ լինելու ճանապարհը մեզ բերում է մի կարևոր հարցի. Ինչի է պետք մեզ հոսանքը, ինչով է հարկավոր նրա հետ շփվել, այնինչ երևի գեղագիտության այն մասը, որը ինձ թվում է կազմում է շատ մեծ տոկոս մեր կյանքում, հակված է տեսնվելու, նայվելու հենց էլեկտրական հոսանքի միջոցով. Էլեկտրական հոսանքի գեղագիտության դաշտը պետք է նկատվեր նաև նկարիչների և ստեղծագործողների կողմից. Մտքերը, որոնք կարող են հուզել մարտարարացին, տվյալ դեպքում նկարչին ու ինձ, այդ մտքերը կատարել որևէ տեխնիկական ձևով, տեխնիկական հնարքով, ինչը կարող էր համարվել գրաֆիկայի տեխնիկական հնարքը, թե գեղանկարչության կամ քանդակագործության, այս դեպքում ուղղակի նրանք վերածվել են էլեկտրականության մեծամասնությամբ էլեկտրականության միջամտության գործեր, և ինչ են իրենք դառնում, իրենք դառնում են նորից գաղափարի արտահայտիչներ, նորից մտքերի փոխանակման մի վայր, որտեղ հասարակ մահկանացուն կամ արվեստ սիրողը արագ կհասկանա, թե ինչպես է յուղաներկին փոխարինել, օրինակ, էլեկտրական դաշտը, էլեկտրական հոսանքը, մագնիսական դաշտը.
Յուրաքանչյուր նկարիչ ի վիճակի է տեսնելու իր գույնի տեղը, իր գծի տեղը, և շատ-շատ մարդիկ հնարավոր է, որ տեսնեն նաև իրենց իրի տեղը, իրենց միջոցով ապրած, իրենց համար ապրած, տվյալ դեպքում երևի ես մակերեսը, ինձ հնարավորություն է ստեղծում ապահովել ծավալների նոր տեղ, որոնք ունեցել են իրենց պատմությունները, իրենց հնարավորությունները և իրենց դիրքերը իմ ապրած կյանքում։ Այս իրերի պատմությունը նաև կապվել է շատ հետաքրքիր մարդկանց կենսագրության հետ։ Մասնիկները, որոնք մենք օգտագործում ենք կյանքում, հանդիպում ենք դրա հետ, այդ նյութերի հետ, այդ մասերից բաղկացած դետալները կարող են դառնալ այսպիսի մի բան, որ մի քիչ հետո կլուսավորվի, կդառնա փոքր մի անկյուն և պահ այն հարաբերությունների, որը կարելի է նաև կազմակերպել այս ձևով, այս տեսակի մեջ։